Ես որոշում կայացրեցի գալ այստեղ։ Սա է հիմնական դիրքորոշումը։ Ինչ վերաբերվում է հնչած այստեղ երկու հարցերին, հատկապես առաջինը, թե այդպիսի կարողություն, հարստություն ձեռք բերելու և այլն, ձեզ մի բան եմ ուզում հստակ արձանագրել, ես նախորդ անգամ էլ դա ասեցի, որ ես 2010 թվականից պետական ծառայության մեջ չեմ եղել, օրենքով արգելված որևէ արարք չեմ կատարել, եթե դա կատարել եմ, ապա դա ենթակա է բացահայտման և պատասխանատվության։ Ես ունեցել եմ ազատ ժամանակ, ունեցել եմ հնարավորություն, կապեր, միջավայր, որպեսզի կարողանամ ձևավորել իմ սեփական կյանքը։ Ես դա արել եմ արժանապատիվ, ես դա արել եմ առանց որևէ բան թաքցնելու, ես մտածում էի, արժեր արդյոք այդ գումարը հրապարակել, թե ոչ, ի վերջո որոշեցի անկեղծ լինել մեր քաղաքացիների հետ, հրապարակել, որտեղ ես գաղտնիք ըստ էության չունեմ։ Չէ, ներերուսը, շատերը կան, ներերուսն եմ խտրում, շատերը կան եւ նաեւ օրենքի պահանջով, նաեւ շատերը կան նաեւ, որոնք ըստ էության չեն հայտարարում ամբողջ ունեցվածքը, ինչեւ ես ազնիվ գտնվեցի, որոշեցի, այո, եւ դա այդ մի հարց է, եթե գտնում եք, որ այդտեղ կա որևէ արարք, ես արել եմ որևէ բան, որը որ ինչ-որ պետք է դրա համար ամաչեմ, կամ պետք է ինչ-որ դրա համար ներողություն խնդրեմ, կամ պետական բյուջեի մուտքերի, որևէ կլանի, որևէ օլիգարխիկ համակարգի մաս եմ կազմել, օգտվել եմ ինչ-որ պետական հնարավորություններից եւ այլն, ասեմ, իշխանության մեջ չեմ եղել, հակառակը շատ դեպքերում նաեւ նախկին իշխանության նկատմամբ ունեցել եմ բավական կրիտիկական կեցվածք, դուք ինքներդ եթե դա երևի հաճախակի նկատել, այնպես որ ես այդ խնդիրը առանձնապես չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ այսքան վերջերս տարածված այդ